Կարեկո պարոն Ղազարյան, պարոն Ղազարյան, Վահագն Աբգարյանի գործով կուզենայի հարցնել, դատական նիստերը շարունակաբար հետաձգվում են, ինչն է պատճառը և այսպես ինչքան է շարունակվելու։ Վահագն Աբգարյանի վերաբերյալ գործով, այո, վերջին դատական նիստը, որը տեղի ունեցավ 2021 թվականին, որը պիտի տեղի ունենար 2021 թվականի մարտի 19-ին, կրկին հետաձգվեց, այս անգամ այն պատճառաբանությամբ, որ դատարանը ունի աշխատանքային ձարաբերվածություն։ Նշեմ, որ այս նույն հիմքով ևս մեկ դատական նիստ է հետաձգվել դեռևս մեկ ամիս առաջ, փետրվարի 19-ին, և պաշտպանության կողմի մոտ անհասկանալի հարցեր էին առաջացել, թե դատանի ծանրաբեռվածությունը որն է, երբ որ նախապես նշանակված արկա դատական նիստ կա, և դա ևս ներառված է դատանի աշխատանքային ծանրաբեռվածության մեջ։ Դեռ ավելին, այս գործով ունենք երկու կալանավոր, որոնք գտնվում են անհրաժարության մեջ։ Բացի այդ, նշեմ, որ այս գործի շրջանակներում, երբ որ մեր կողմից ներկայացվել էր խափանմիջոց կալանքը վերացնելու և գրավ այլ ընտրանքային խափանմիջոց ընտրելու վերաբերյալ միջնորդություններ, այդ մասով ևս որոշակի դեպքեր են տեղի ունեցել, որոնք պաշտպանության կողմի մոտ որոշակի կասկածներ են առաջացրել դատանի անաչառության մասով, մասնավորապես դատանի կողմից կայացված դատական ակտը, որը որ փետրվարի 5-ին է արդեն իսկ կայացված, մինչ օրս պաշտպանության կողմը չի ստացել, որպեսզի հնարավորություն ունենա վերակնության կարգով բողոքարկելու։ Դեռ ավելին, փետրվարի 5-ից հետո մարտի 5-ին մեր կողմից կրկին միջնորդություն էր ներկայացվել, որը որ մերժվեց և որի դատական ակտը ևս մինչ օրս պաշտպանության կողմին չի փոխանցվել։ Անհասկանալի է, թե ինչպես պետք է պաշտպանության կողմը իրացնի իր բողոքարկման իրավունքը և վիճարկի կայացված դատական ակտը, երբ որ փաստացի դատական ակտը չի ստանում և բովանդակությանը ծանոթ չէ։ Նաև ուշադրություն դարձնենք, որ այդ դատական ակտը ուղղակիորեն վերաբերում է անձի անազատությանը, քանի որ ներկայացվել էր խափանմիջոց կալանքը վերացնելու և մեկ այլ խափանմիջոց գրավը ընտրելու վերաբերյալ միջնորդություն։ Նաև ուշադրություն դարձնենք, որ համանման իրավիճակի բախվել ենք նաև անցյալ տարեվերջին և այս տարվա սկզբին, երբ որ դեկտեմբերի 24-ին դեռևս ներկայացված վերակնիշ բողոքի վերաբերյալ նյութերը, վերակնիշ քրեական դատան ուղարկվեց մեկ ամիս 10 օր անց, որը բնականաբար ևս գործի քննությունը ավելի ուշ դատական իսկ նշանակելու հիմք հանդիսացավ։ Նաև ուշադրություն դարձնենք, որ պաշտպանության կողմը մինչ այդ միջոցներ էր ձեռնարկել, որպեսզի արտադատական կարգով ձայնագրությունները վերծանվեին, այսինքն փորձաքննություն նշանակվել և վերծանվեին, և այդ նույն փորձագիտական եզրակացության արդյունքները դատանին ներկայացվել են, որպեսզի դատանը քրեական գործին կցի և բնականաբար բուն գործի քննության ընթացքում դրանց ևս անդրադարձ կատարի։ Այլ հարց է, որ իրավական տեսանկյունից այդ փաստաթուղթը միգուցե քրեական գործի շրջանակներում ոչ թե դիտարվի որպես փորձագիտի եզրակացություն, այլ փաստաթուղթ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ արտադատական կարգով է ձեռքբերվել, բայց բնականաբար ունի իր ապացուցական նշանակությունը և պետք է հաշվի առնվի կոնկրետ ձայնագրությունների զննության ժամանակ, սակայն մեկ անգամ ևս ընդգծեմ, որ սույն քրեական գործով դեռևս նույնիսկ դատականության փուլ չեն քասել և ապացույցներ չեն հետազոտվում, և միայն տեղի ունեցել միջնորդությունների քննարկում և բնականաբար դատական 1-2 դատական նիստ հետաձգվել է։ Ինչ վերաբերում է մինչ այս նախորդ դատավորի վարույթում գտնվելու ժամանակ գործի քննությանը, այդ ժամանակ դատաքննություն եղել էր, որի ընթացքում մեկ այլ պաշտպան էր հանդես եկել և որոշակի չափով ապացույցներ հետազոտվել էին, սակայն 1 տարուց ավելի ձայնագրությունները լսելու գործընթաց էր տեղի ունեցել, որը բնականաբար այն պայմաններ, երբ որ անձին գտնվել են անհրաժարության մեջ, արդյունավետ միջոց չի կարող լինել, քանի որ գործի քննության ողջամիտ ժամկետներ կան, և այն դեպքում, երբ որ անձին անհրաժարության մեջ են, և այն էլ այն պայմաններ, երբ որ Վահագն Աբգարյան ունի ծանր առողջական խնդիրներ, այս հարցը առավել հրատապ է դառնում։ Ուստի պաշտպանության կողմի միակ մտահոգությունը, միակ խնդրանք այն է, որպեսզի դատական նիստերը կայանան, որպեսզի պաշտպանության կողմն էլ իր իրավունքները իրացնի, գործի քննությունը շարունակվի, և ի վերջո անազատության մեջ գտնվող Վահագն Աբգարյանը, որ ունի ծանր առողջական խնդիրներ և նրան առաջադրված մեղադրանքը ըստ պաշտպանության կողմի անհիմն է, ի վերջո ճշմարտությունը բացահայտվի և անձը ազատություն վերադառնա։ Շնորհակալություն։